Θες να σούμε πάρει πάρει Λουίς, θες το μέξα γάνας, σούφτσι, εμπός, Αλέξι είναι το πρώτο τσεντάρελ, ου, έκελεμ, δέρτσε, τον χιούρουν έτσα. Πόρից հետո, առանց նկարելու, սենց թափած թողել գնացել եմ, տեսնում եք, կնիքով թուղթ, մի արդեն բարձացնեմ, հա, դեմքով ձեզ ասեմ, բարի լույսս, ամենաբարին բոլորիս, ամենաբարին մեր օջախներին, պայլս տեղավոր եմ, Այսօր ջղայն եմ շատ, շատ եմ ջղայնացել, երեխեք հեծ գլխի չես, ինչ երկրում ես ապրում, ինչ պետությունում ես ապրում, այն որ շատ օրենքներ չգիտենք, քնենք զարթնենք, կարանք սենց թղթեր ունենանք, որ սենց հունից կհանի քեզ, ամենայն դեպս առավոտ բար լուսով, դե էրեք համուսնուս հետ սրուցում էի, ամեն օր ենք սրուցում նես չել, իվոր մենակ երեկա, ու մի ռոպե փորձեմ մոտեցնեմ, որ հեռու եմ գնալու, ու արդեն ամիսը, որ վերջանում է, կոմունալը չեմ ուզում, ես նրվայնանում եմ, մի հատ կոֆե դնեմ, գիտեմ դուք էլ եք խմել կոֆե, ես դնում եմ իմ սուրճը, դուք էլ դրեք ձերը, սիրելիներս, ու մի հատ սրճենք հավեսով, այսա մի հատ սուրճ դնեմ ու եկա, այս կատաղաց սրտիս մի հատ դարը սուրջ, իսկ ականից էտա, արեխեք ճամ, ամենամարմանդ կրակի վրա դնեմ, ու կամ ձեր հետ մի քիչ խոսալու նեղությունը սկիսելու, ուրեմն, իմ մոտ դեռ ամսի 10-ից հետո, միշտ ես որոշում եմ կոմունալները զմուծեմ, այս ամիս վերջելի, այդ պահին չկար ձեռիս տակ գումար, ոչ թե իմ ձեռի տակ բնականա, որ նիկայ չէ, երեկ ուղարկեց, ասով գնա կոմունալ մուծի, ես էլ մեծ սիրով ու հաճույքով տավոնս չգնամ, եթե որ պետք է այդ կոմունալի մուծումը, երեխեք ճան, մի ռոպե հա, հասկանում ես ինչ արեցի ես, ու այսօր սիրելիներս, գնում եմ սովորականի նման հարցուփորձ եմ անում, չգիտեմ ձեր մոտ ոնց հա, ոնց չի, մենք համ հողի հարկ ենք մուծում, համ գույքա հարկ ենք մուծում, գույքահարկը տարվա վերջում ենք մուծում, մեքենա ունենք, բայց համարները հանձնել ենք, որով հետև, դե որ մի կանստեղ չիրնում, համարները չեն, հանձնեցինք, որ ավելով ծախ չանենք, գույքահարկն էլ ու հողի հարկը, գույքահարկը ես մտացել եմ, համարել եմ հեջ, որով հետև իմ աստվոր, նա եթե մեկենայի համարները հանձնացա, ամեն ինձ զրոյացվացա, ուրեմն, եթե չի օգտագործվում, նշանակման չես էլ մուծում անելու։ Այս օր գնացի, այն որ 1000-2000 դրամին մոտ, էլի մի քիչ ավել պակասով կարող ասեմ,
եթե չալար եմ թղթերը սանեմ, ընդեղ դետ ոչնը կա, ընդեղ այսօր մուծում եմ հողի հարկ, եմ որ ջղայն եմ էր էվ մաչ է, մտած մեր ասմ է, դե որ սաղ թանգացելա, հողն էլ թանգանա, թող 2000-ը մի 3-3.5 տարած լնի, ինչ 3-3.5-ի մասին ախոսքը, եթե, ինչ կոմ էր աստվածիմ, 5800 դրամի կարգ եմ ես մուծել, հողի հարկ, մեկ էլ աշխատակիցը փոխվելա, դե անունազգան ունասնեմ, այդ աշրջվեցի, որ դուս եմ գալիս, մեկ ես էց անում, մի ռոպ է, հա, գույքա հարկ էլ ունեք, ի, գույքա հարկ, սենց արմացած էլ, իվոն ձեզ եմ ասում, ի, նենց էլ պահի տակ ստացվետ ճիշտամիքիչված զգացի, ու բոլորը գիտեն էլի, որ պարտաճան անչ մարդ եմ տեսակով, են որ ասմասոված կմնաս, ծարավ կմնաս, բայց կոմունալ վճարումների հետ պարկաստում ենք, ոչ մի անգամ խնդիր չենք ունեցել, ես եթե ունեմ գումար, սկզբից պլանավորում եմ մուծեմ կոմունալը, կամ գոնե հարցնում եմ տենամ ինչքանա կոմունալս, որ կարողանամ տակի մնացածով իմ գործողությունները կատարեմ, աստվածչանի մեկը զանգի ասի գազի փողը չես մուծել, մյուսը զանգի ասի ջրի փողը չես մուծել, իդեպ գիտեմ, որ մարզերեմ ջրի փողը ավելի թանգա, քան թե, օրինակ Երևանում, մենք մի խորանարդ մետր ջրին տալիս ենք, ճիշտ ասի, խորանարդ լիտր ջրին, Տեր աստված ջղայնացած եմ շատ, տալիս ենք 180 դրամ փող, ինչքան գիտեմ, Երևան 109 դրամա, թե 99 դրամա, եթե չեմ շփոթում, չգիտեմ, այդ լավ ոչինչ, մեկ էլ ասում եմ, ի՞նչ գույքը հարկ, ի՞, ասում եմ, ի՞նչ գույքը հարկ, մեկ էլ նույն անուն ազգանունի տակ, Երեխեք ջան, հանմա մի հատ այս ձևի թուղթ, այն որ նենց եմ ջղային, նենց եմ ուզում շպրտեմ մի կոմ գցեմ այս երկու թուղթը, որ հետ ինձ պետք էլ չի, սենց երկու հատ թուղթը հանեմ, որ բա դուք չունեք մեքենա, ասում եմ հա, ունենք, բայց չենք օգտագործում, ոնց պետք է, տեղը տեղին, այդ հարցին լուծում ապտրված, ասմա ոնց է գրուծում տվել, որ գույքը հարկ կա իրա վրա ու մի աշխարհ, քանի տարվա, 10 տարվա, Տեր աստված, ահա, դե ես եթե մի բանը չգիտեմ, որ ճիշտն ասեմ, առանց իմանալու վեճի ու կոնտակտի մեջ չեմ մտնի, այս դեպքում կոնտակտ չէր ստացվելու, այս դեպքում վեճ էր ստացվելու, սենց մի ձևի ջղայնացած համամանչելով, որ մենք պարտք ունենք, այ մարդ պարտքը որն է, որ դարում ենք ապրում, որ պարտք ունենաս, հերիք չի, այն էլ գույքը հարկի, սենց վերջ է էլի խառնված, արդեն ներսից ինձ ուտելով, թղթերս վեր կալաս ու սպուստուս է կամ, ասի կրնի, որ ես մենակ չեմ էլի, ամուսնուս հետ խորհրդակցեմ, հետո հարցի լուծումը կտանք, այդ աղջիկը նոր աշխատող էր, սենց արմանքով ինձ նայեմամ, կողքինն էլ ինձ լավ է էլի ճանաչում, ասմա վերջանունը չեմ ուզում տամ, ասմա իրանք են տեսակ մարդիկ են, որ մանավան սենց հարցերը առաջնային են, որովհետև ժողովուրդ, դե մեր քաղաքում աշխատանքը չկա, դժվար է, մեր քաղաքի զարգացումը դաչնի սեզոնին է, այն որ օրինակի համար ստեղին կոֆեն է պես արդեն, այն որ օրինակի համար, օրինակ շատ ընտանիքներ իրանց տները վարձով տալիս են, այդ գումարով իրանց ինչ է պել այսօր է, իրանց ապրելակերպը հոգում, գոնե տենց են յոլագնում, այսօր շատ ընտանիքներ մեր քաղաքում հաստատ չունեն աշխատանք, կոնկրետ իմ ամուսինն է, եթե չգնա Ռուսաստան, մենք էլ չենք ունենալու աշխատանք,
Ես չի, որ ես սենց կորոզանում եմ, բան չէ, մեր քաղաքում չկա տենց խոշոր մեծ գործարան, կամ ինչ-որ աշխատելու կետ էր, ոչ, չունենք նման բան, այդ աղջիկը, ես ով ինձ ես սևով սպիտակի վրա գրված թուղթը տալիս, իրան ասմա, որ ասմա հլաճիշտ նա էլի ասմա, իրանք ինք են տեսակ մարդավոր, ոչ հողի հարկ, ոչ աղբիփող, երբևիցե պարտք չի մնում, մանավանդ էս հողի հարկը, շատ-շատ մարդիկ դժվար են մուծում, դե չունենալու պատճառով ավնես չի, որ ես չեմ պատկերացնում, որ մարդ գրպանում գումար ունենա ու ասենք իր հարցերը չլուծի, միևնույն նա գոռամ, չգոռամ մուծելու եմ, չէ, ինչ կա ստեղ գրված, բայց մինչև չպարզաբանեմ չեմ մուծելու. Ու նա էլ ասմա չէ, հրես, Ալինայի ընդեղ թվականներ կաբաներ կա, որ վերջ էլ իմեր ընտանեկան քննարկման թեմանադա, ամուսնուս հետ պետք հայրիկ ու նքննարկեմ, ու ասմա հրես, այ ազիս ճան, ես կան ես թվից են, ձեն մյուս թվին են, ձեն մյուս ին են, էրխեք ճան, մենք ավտոյի համարները հանձնենք, համի որ տուն եմ եկել, սենց սարը գլխով մտածում եմ, հանձնել ենք, թուղթը մեզ տվել են, այն ժամանակ ես ու կեսրա ասենք տարել հանձնել, թե ամուսինը ստեղ չէր, վերջը սենց դա չէ ներողություն, ես ու ամուսնուս քեռու տղեն ենք տարել հանձնել, կեսրա ես չկար, ամուսինը ստեղ չէր, կիսուրս էլ ուզեր չուզեր չէր կարա հանձնել, վերջը տենց գնացինք, հանձնեցինք, ու մեզ թված ամեն ինչ նորմալ, ամեն ինչ լավ, ոչ մի բան չկա, դուք մեկ ասի, որ հեմի որ ես թղթերը մանրակրկիտ ուսումնասիրում եմ, ամեն տարի այդ գույքա հարկը մեր վրա եկել է հերիք չի, բնականա հետնել տուշ չէ, պետքակա, եթե չես մուծըմ, ու սենց տարիներով կուտակվել է, հմի սպասեցի, որ հմի սպասեցի, որ ժողովուրդս ուրեմն, ստեղ ինչ հագրած դեր աստված, իրիկ ունը մի հատնիկայի հետ քննարկեմ, ցերեկը դե իմաստ չունի, որովհետև աշխատանքի ժամին չեմ էլ ուզում իրան խանգարեմ, նրվերս էլ չի հերիքը, մի քիչ ուզում եմ սենց հոգեպես հանգստանամ, այ, որ իրիկ ունը պատկերացնում եք չէ, քանի տարիների պարտ կա, այն որ սենց սիրտս բերանից ես կթափին ենց եմ ջղայնացել, որ անիմաստ տեղը, ասենք, որ իմանայինք, մեզ ճիշտ հասկացնենք, ես մտածում եմ երևի իրանք ճիշտ են, որով հետև անկաղ նրանից մեկենայի համար, եթե իմ հետևորդների մեջ կան հա, սենց գործողություններից հասկացող մարդիկ, կխնդրեի կոմենտները մարձագանքեք, ես էլ հասկանամ, բայց եթե մի քիչ սառը ու հանդարտ գլխով մտածում եմ, համարները հանձնել ենք մի ուրիշ խնդրից խուսափելու համար, բայց հանձնես չհանձնես, այդ մեքենան քումոտա չէ, կոպիտ ասած քո տնորինության տակա, նշանակը մա դու վարը մեզ չես վարը, իհարկե սա իմ մտածելակերպով եմ ասում, սենց սառած գլխով արդեն, հանգիստ մտքերով, այդ 12-ն է ժամը, որ ես նոր օրվա վլոգ եմ սկսում, հեսա ուղիղ 12-ն, նենց եմ ջղայնացել, որ սիրտս բերանիցս դուրս էր գալիս, ոչ էնա, որ ջղայնությունս դիմացին իս վրա արտահայտեմ, ընդամենը մի հատ ի, տենց ասեցի ու վատ զգացի, էլ չշարունակեցի, որովհետև մարդու աշխատանքնա, մարդը աշխատմա, տպմա, տալիս է ինձ, մնացած կու հարցերով կամ հարցեր էդ գնանոտարի հետ լուծի, կամ էդ մռու են ասում, էդ որ ավտոների էդ տեղը, կամ գնանդեղ պարզաբանի, ոյ, կամ էլ սուսպուս տար մուծի, ես մտնում եմ երորդ տարբերակի տակ, որովհետև եթե արդեն սենց սարը մտածելակերպով հանգիստ մտածում եմ, այո, այդ մեքենայի համար,
Գումար մուծել պետք է անկախ նրանից օգտագործում ես չես օգտագործում դա իրաց ընդհանրապես չի էլ հետաքրքրում հիմա ասես ջղային ջղային ես մի հատ կոֆե սխում եմ ինչ անեմ վիդեոներս էլ չի լինում մոնտաժել երեխեք երեկվա վլոգի հետ էլ մի բան են չի չեմ էլ հասկանում խիա տենց տանջվես, չարչարվես, նկարես, նկարահանես այ, որ սիրտես ցավում է մոնտաժելու հետ գնես, որ մի բան էն չի այ, տենց տանես Ալեքսես դպրոցում եմ Եսա, մինչև մի քիչ նկար եմ կոֆե խմեմ, ստեղ հավաքեմ, լվանամ Կգա ժամը մեկը, սուսպուս կգնամ դպրոց Հետո արդեն Կգամ ու կտեսնեմ հլա ինչ է, էլի կատարվում, մինչև իրիկ ու նգամ, մինչև մի հատ էլ իրիկ ու նսրտահան էլ նեմ Ես նեղվում եմ, ես ենքան վատ եմ ասկմ, մեր տանն էլ չենք մենք ունեցել ոչ մի պարտք ու պահանջ, ոչ մի բացարձակ. Ստեղ էլ, որ ամուսնացել եմ, ասենք մեր տունը իսկ զբան է ղեկավարել ա կեսրարը, խանութ գնալ և այլն և այլն, հետո արդեն տարիների ընթացքում, ույ, արդեն որտեղ ես եմ գնացել, որտեղ Նիկան ստեղ ա եղել, ինքն ա գնացել, ինչ, վերջ էլի, ու մենք այդ պարտք ու պահանջների մեջ չենք մտել, շատ ենք ունեցել, շատ ենք ծախսել, քիչ ենք ունեցել, քիչ ենք ծախսել, համենայն դեպս ոչ մեկից ոչ պարտք ենք արել, ոչ պարտք ենք ուզել, ոչ էլ չգիտեմ էլի ու այսօր ստացվում է մեր լորեցիների բարբարով ասած մի փեշ փող է սպարտք պետությանը այն որ ներվային համակարգս խախտվում է մի այլ կարգի տարին կպակվի եսա մենք քանի տարվա պարտք ունենք այն որ իմ ամենա չսիրած բանն է ամենա չսիրած ես հետ չեմ մորանա ասենք որ Նիկան ստեղ էր ելնում ու հարցնում էր էլ ասում էր ինչ ամես պետք ինչ ա տանը պետք ինչ եմ բերելու ես միշտ երազել եմ որ կինը մնա որպես տանկին տղամարդն էլ դրսից բերի բայց ցավոք սրտի մի ուրիշն էլ կասի մի ուրիշն էլ կերազի ինձ չէ որ լրիվ իմ ձեռի տակա, ես ինչ կուզեմ կառնեմ, ոնց կուզեմ կառնեմ, բայց մեր տանը տենց չի եղել, մեր տանը եթե օրինակի համար, դե արդեն իմ ամուսն ու նախասիրությունները, գիտեմ ինչն ա սիրում, ինչը չի սիրում, կամ մեզ ինչ ա պետք, ոչ մի անգամ ասենք ինձ Նիկա նկատողություն առած չկա, որ ինչի ես ինչ բանն առարում ա պետք, ու ինքը որ ստեղ էր ելնում, ես ասում էի, դե գնա խանութ էլի, ես բերեմ բեր ասում էի լավ էլի, արի իրար հետ գնանք, կամ դե որ արդեն ստեղ առնում, փողոտ մի քիչ զգուշես չէ, ծախսեմ, որովհետև գիտես դրսում չի աշխատում, ու ես ասում էի, ամենասկզբից էլի, ասավ ինչ ա պետք, որ գնանք խանութ, հետ չեմ մոռանա առաջի անգամներ, այն մեր նոր ճահելական տարիների, Են որ արդեն մենք էինք տնորինը, կեսրը ասել չկար, ասում եմ ոնց ինչ ա պետք, դե առաջինը կոմունալները չենք մուծում, ինքս էլ ծիծաղելով, ասում է այդ ուրս եկավ, դե բեր մուծենք, ասում է ինձ հետաքրքիր էր դու ինչ ես ասելու, ես միշտ իմ հորական տանս կլնի, ստեղ կլնի, մենք տենց ենք սովորել, ուրիշ ձևի չենք սովորել, ու նոր արդեն տակի փողով կարաս չէ տնորինես, որը բանջարեղ են, որը միրգ, որը ուտելիք, որը միս,
որոշորս, օրինակի համար, ու ես կամ թղթի գրած ես, թուղթը որաչ կսանգնեմ, ներվայն համակարգս խաղթվում ա միայն կարգի։ Վերջը, խաղթվի, չխաղթվի, արդեն եղած նեղած ա, կոպիտ ասած, ժամը դարավ 12:20, 20 րոպեան նկարահանում եմ, ունեմ ընդամենը 40 րոպե ժամանակ, սիրելիներս, փորձեմ ես ընթացքում մտքերս հավաքեմ, հոգեպես հանգստանամ, վեր կենամ հավաքեմ, մի հատ մտածեմ Ալեքսի հետ ինչ ենք ուտելու, որովհետև դպրոցից գա, պետք է գնանք, ինչ ունենք այսօր աստվածին, հա, ունենք համ ֆիզո, համ ռուսերեն, էլի դրսում ենք գտնելու ու տեսնում ենք, եղանակ է այսօր մի քիչ սառնոտա, արևը նոր դուրս եկավ ժամը 12:00-ից անց, այնպես որ վեր կենամ, դեռ կհանդիպենք, օրվա որ կտրվածքում դեռ չգիտեմ։ Լավ է Սանը Մարի, բար լուսի չես ասում, բար լուսի չես ասում, բար լուսի շատ սիրելի պասանում եք, մամ, իսկրավան պարապետ լուսեր են ասում, շատ, իսկ վաղը դպրոչ է, չէ մամ, չէ, մամ, տեսար ինչ լավ երգն եք, ես եմ, էլ վաղը էլ երգի չեմ, չէ մամ, չէ, ընկեր Սահականուշի հետ ինչ լավ երգ երգը, շուշուտ եք թենց երգը, իմ ատերով չու կարեմ, որ ընկեր Սահականուշի երգը, շուշուտ եք թենց երգը, որ նսեր էի, որը սավում է, չէր անցում, որ որը սմաքրեց, մամ, ուրեմ եմ ես որ, մամ ես մարողուս մողթա, թե ծխի հոտա, ծխի, ես որ իրանց երկի ժամին եմ, ոնց ասեմ ներկա եղել, միտքս ուրիշ տեղեր չէի կարում ձևակերպը, եղեք ինչ հավես ես, ով ես ինչ հավես ես մամ, ինչ տավ ժամանակ անցկացրին, ինչքան ժամանակ, այն մտքերով ոնց մանկացա, գնացի մեր թվերը, իմ դպրոցական տարիները, մամ, այ մամ, այ մամ, ես նույնս մողթում է փակում եմ, իրանք մարդիկ կապում են, չէ մամը ուղում ապրել, ոչ ինչ պես ծուխաստի Ալեքսի, Ու, ես ինչ հոտա, մամա, ով գիտի, արգրը մի անև իր սանքում չէ, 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 հաղի, Ես Վարսավիրանոց հա թե Վարսավիրանոցը Սո գնալու ես Վարսավիրանոց Ես ու էր ես գնալու Վարսավիրանոց Չէ ոլեպս ճան Հո ամենով չէ Հո ամենով ինձ ոպսի ինձ կապուը Մամ, այ մամ, բայց չի կարի լուսկի նողտա գործեր, գիտես? Դե ոչ ինչ, դե ոչ ինչ, էտա, դես որ միսին են իրա ճեղումը դնում ա, ասեց կեսովա, կեսովա թուրտը բերուսկին արնես, աշատի կապան էրա բանար ջուր գնած, աշատի կգնած խանութ, հետո մամայ գիրա խորած, ինքը դացեց, հետո ուշկի խրեց, հետո վշը։ Պարս։ Դաս պարս ես հիմա մեն աշտիկ կիտպանարը ծուստամ պես։ Հա։ Սես աշտամ պես։ Պարս։ Հնել մամ, հնել աշտիկ կիտումնա։ Միանքա որ ուշկին վերջշարա պես։ Դուչանը։ Ա
Ay, pahunk ne? Çe, çe. Tu gides. Մեր պարապունքները վերջացնելուց հետո արդեն էսա կմտնի համացից գնանք տուն նայենք ինչ կա չկա մամ ես էլ պլանշետը կստապեմ չէ բարդուք չէ հետում ես ասում բարդես են տոտայ Ինչով կզբաղվի դերկերևը Ուրեմն պարապունքներից հետո տուն ենք եկել երեխեք ջան ու հաց մաց կերել Ալեքսը տատի հետ գնաց աշոտապերտ, գիտեք ինչ է դուրս եկավ, ես որ իրան պատժել եմ, իրան ասել էի, չես գնալու ոչ մի տեղ, ու տատն եկել է, ասում Ալեքս գալիս է, աշոտապերտ, նա իր ասում է, չէ, չեմ գալիս, ծիծաղս գալիս էր, մեկ էլ նորից ասում, ես չէի խոսում, ինձ հետաքրքիր է Ալեքսն ինչ պատասխանելու, Ալեքսն էլ ասում է չէ, երեխեք ես գիտեք չէ ինչ այն կանաչ կիսակարմրա այդ պամիդորնա, այն որ շատ-շատ եմ սիրում, այն որ հաստատ գիտես դեռ հողի է, էլի, այն վերջի պտուղներն ես չէ, արդեն վայելում, տեսանդեղ բանջարեղեն էին ստանում ու հենց ջոգջոգել եմ սրանք, այն որ շատ համովա, համենայն դեպս մենք շատ ենք սիրում սենց ասեմ, կարող ամի ուրիշի համար հեչ համով չի։ Ու մեկ էլ մաման ասմամ, Ալեքս գալիս ես աշոտաբերդ երկրորդ անգամ, նա նորից ասում չէ, դե հետեղ արդեն զգացի, որ մերը սկնեղանա էլի, ասում եմ արա չես գնում աշոտաբերդ մամ, ասում գնամ, ասի հա, դու որ եսքան օր ինձ խելոք լսել ես, այո, գնա, ու պաստորեն ստացվեց նենց որ, դե չուզեց ամորոս նեղացնեմ, գիտեի եթե չէ ասեմ, պետք է հաստատ նեղանաս, ես էլ էդ քանը չուզեցի, որ թենց լնի, վերջը, չնեղացնի մորոս, գիտեք ինչներ հետաքրքիր, են որ, երեք շաբթի, չորեք շաբթի, հինգ, երեք շաբթի, չորեք շաբթի, հինգ շաբթի, ուրբաթի, չորս օր, ես իրան զրկեցի խանութ գնալուց, ու ինքը իրոք հասկացավ, որ զրկվածա, չի գնալու, չկա տենց բան։ Ստեղել, գիտեք ինչ եմ առել, սուրջ, թորմ, առավոտ մորոս հետ երևի թե կխմենք, բրինձ եմ առել, ու հնդկազավար, բող, բայց արդեն պատրված ստոպրախից ինչ հետաքրքիր է, բարջ բերած պատարվել է, սա փողամ հետո ամեկը իրա ամանի մեջ գտունեմ, հա, ես մի անգամ իզ մակսում եմ, տեղավոր եմ գնում ամանի մեջ, տենց ամենա հարմարնա, ու մի հատ այս թարմությանը նայեք էլի, ինչքան ինքը թարմ, այն որ թպից պոկած ու բերած, այդ ձևի կանաչիան, ստեղել կիվի ապելսին, էտա սիրելիներս, տուն եկանք պատկերացրեք, որ որ ասմա համ ես այս ենց հոգնել հալից ընգել, համ Ալեքսը ու այս որ իպր բիրմենի պետք հապատրաստ էի, բայց հասկացա, որ չէ անահիտ ճան չի ստացվի, իզուր հույս էր մի պայպային, ավելի լավ, թող վաղը թարմ ուժերով համ Ալեքսին մատիկների համար լավը կլնի, համ էլ վերջ էլի,
օգտակար գործ արած կլինենք, որվա գործ կլինի, հույս ունենամ, վաղը տանից դուրս չենք գա, ոչ մի տեղ չենք գնամ, վաղը սենց հավեսով տնական լավ օր կունենանք, այսօր մի հատ հետաքրքիր բան, ինչ բանա մայրական սիրտը, ոնց որ մեկն ինձ ասել, վեր կաց գնա դպրոց, վեր կացա ու գնացի, մտա դպրոց այն ժամանակ, երբ որ ես մեր ընկեր Սահական ուշնել ինձ զանգը, Ալեքսը ինչ-որ բան էր ուզել, ու այնքան լավ զգացի, որ ուրախացա էլի, որ գնացի, որ սիրտս այդքան լավ զգացել էր փաստորեն, այն որ այդքան տեղան սենց հանգիստ ասեմ, փառք տիրոջը, հա, որ զգացել եմ այդքանը, ու դե մենակ հո երեխ ու հետ չես լինի, չէ, ասի հասել եմ, հասել ընկեր Սահականուշի հետ էլ մի երկու բառ խոսամ, ու հետ գամ տուն, մեր ընկեր Սահականուշն էլ ընքան լավն ա, որ երկու բառով չես սահմանափակվում, դառնում ա 102 բառ, վերջ, մեկ էլ ասա վերջի ժամը երկի ժամ էր, վայ, թե էն ինչ քան լավ անցավ, ասա վարի նստի, երեխեքը խունջիկ-մունջիկ եկան, իրանց լավ զգացին բան, սկսեցի նկարահանել, դե դասարանի չատ ունենք, ասի տեղադրեմ չատըմ, ամեն մամա էլ իրա երեխով բերգրամ կապրի էլի, մեկ էլ են դասարանում շուստրիներն ունենք, Անահիտ ծոճա մեզ մեկ նկարի, ասմ եմ ազիս ճան, ես ձեր իրավունքները չեմ ոտնահարի, եթե ընկեր Սահականուշը թույլ կտա, նոր կտեղադրեմ իմ յութուբյան ալիքում, եթե չէ, այս պահին ձեր մամաների համար եմ նկարահանում, երեխեք, դուք մենակ տենայիք մեր ընկեր Սահականուշին, 8-9 տարեկան երեխեքի հետ, հավասարվել էր, հալոլա, այն որ ասում մամալաջեց, դարել էր իրանց տարիքին, ես էլ դարա իրանց տարիքին, հետ գնացի, կաքավիկ են երգում, այն որ ես հետներն էի երգում, զեփյուր էին երգում, վերջը հետաքրքիր էր, շատ, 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 ու էլի շատ. Այ, ու մտքով հետ գնացի մանուկ, հետաքրքիր մի հատ բան առաջացավ իմ մեջ, ուզում էի հիշեմ, մենք տենց չենք արել, օրինակի համար հազար ներողություն իմ ասենք արտահայտությանը, ես վատաբանելու իմաստով չեմ ասում, ես չեմ հիշի, որ մեր երկի ժամին մեր դասատուն մեր հետ կպարես, բայց ընկեր Սահականուշը, օրինակ երեխեքին էտել էր էլի սերմանում, հնենց քեֆս բերեց, չեք էլ կարա պատկերացնեք, ընդեղ կաքավիկըմ, որ ասմենք, սիրունիկ նախշունիկ, սիրունիկ նախշուն կաքավիկ, չես ենց մի քիչ, պետքա ձգես, ու նորից ես ասում, սիրունիկ, այս ենց նուրպ, մեկ էլ երեխեք կայմ դե սիրունիկ, սենց ընկեր Սահականուշ նասմ էր, չէ, մի ռոպե, սիրելով, սիրելով, ու բացատրում էր, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախշուն կաքավիկ, համաձայն եք իմ հետ շատ էրը թիշեցիք, չէ ես երկը, որ ասմա, արև բացվեց թուխամբերեն, կակավ թրավ սարի ծերեն, կանացար են սարի ծերեն, բարև բերավ բալիկներեն, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախշուն կաքավիկ, հետո քոտում, վերջը չեմ ուզում, թե չէ կգնամ մանկություն, այ, ու հիշեցի, բայց ասեք, որ մեր ամենա լավ տարիները են, անհոգ, անհոգս, առանց ոչ մի բանի տարիներն էին, ստեղ դեռ իրիկվա ժամը 7-ն ա,
ու ինչ 7-8-ից 15 պակաս, ես դրերեկվա վլոգն եմ մաս-մաս եմ ներբեռնեմ, չեղավ ընդհանուր անել վերջ, երեխեք ջան, ու ես չեմ հիշեմ, որ մեր երկի դասատուն մեր հետ շրջան բարեր, վերջը չեմ, հազար ներողություն, ես վատ իմաստով չեմ ասում, ուղակի։ Ու այնա, երկի դասին նստեցի, իրանց հետ մանկացա, հիշեցի դպրոցական տարիներս, այ, լավ էր, իրոք լավ էր, բայց այսքան զարգացած չենք, սուտա, մենք էլ միամիտ ենք, բայց սատո անհոգ ենք, անհոգս ենք, խաղաղ ենք ապրում, չէ, մեր թվեր 90-ականներն էր, խաղաղ չենք էլի կար։ Տենց բան էր, վերջը, պարապունքները գնացինք, Ռուսայնա Ալեքսիս հաճույքով աշատ գնում, հետո եկանք, այդ մի երկու բան մանն առանք, այս թղթի վրա նոր խեղճ մորոսել եմ, ասում այմ ամտենում ես ինչա, հետո հիշեցի երեխեք ջան, այն որ ասում ավելի սառը, որ գցեցի, բռնեցի, հիշեցի, որ փաստաբան ընկերուհի ունեմ, ու նույն քաղաքում ենք, ախր ոնց կարելի է, այն որ ասում զանգ ընկերոջը, ու այո, զանգ ընկերոջը, ինքը ինձ բաց այս դեպքում ընկերուհուն, ու ինքը ինձ բացատրեց, որ թուղթը, որ ինձ տվել եմ, ես դա տան եմ ներկայացնեմ, սա մեր վրից կհանեն, որովհետև ես չեմ պատրաստվում մի հարյուր քանի հազար դրամ, հենց նենց մուծեմ պետությանը, գոնե մեկ ինդավություն անես, կասես, բայց տենց մեծ մասշտաբի, այնա ես ինքս կգնամ բժշկի, իմ հարցերը կլուծեմ, ոչ թե այսօր թողում եմ, վաղը թողում եմ, մյուս օրը թողում եմ, Տեր Աստված կանչելով, բժիշկ ասեցի, հիշեցի, այսօր ուսկի դեղս է չեմ խմել, այ թե ոնց եմ ես ինձ վերաբերվում, իսկ եթե հարցը Ալեքսիս վերաբերվի, ռոպեով, ժամով, վարկյանով, այն որ ինչ իրան ա վերաբերվում, ես անխտիր անում եմ, դա ինձ թվում ա բոլորդ գիտեք, դա քննարկման ենթակայի չի, այդպես բաներ, հարգելիներս, այսօր էլ սենց հավեսով, հետաքրքիր, այդ երկի դասին մեջ ենքան շատ բան փոխեց, վայ հոգիս նենց փոթորիկի մեջ էր գտնվում, հոգեկան ներքն աշխարհս, չեք էլ կարող պատկերացնեք, մտով յուսմ էի հիշեմ, ով էր մեր երկի դասատուն, ես մոռացել էի, նոր մի քիչ առաջ հիշեցի, ով էր, մտով յուսմ էի հիշեմ, մենք ինչ էինք երկում, բայց որ կաքավիկը հաստատ էինք երկում, ու հայրենասիրական երկեր էինք, շատ-շատ երկում, բայց նայեք, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերը դեռ չենք մտնում, երեք ամսում մեր ընկեր Սահական ու շմեր երեխեքին երևի մի 7-8-9 այդքան երկա սովորացել, վերջը մեր կատակով ասմա, այսօր պետք ա թազա երկ սովորենք, էն էլ որ Ալեքսի մաման մեր մոտ էր, որոշումս փոխվեց հենց ասավ, ամեն դեպքում կրկին ու կրկին անգամ գիտեմ մեկ-մեկ ինքը մեզ լսում ա, այն որ վախտա ունենեմ, ուղակի մեր էջում կոմենտները մակտիվ չի ինքը, բանա, բայց գիտեմ, որ լսում ա, այն որ կրկին ու կրկին անգամ շնորհակալ եմ իրան, դրա ինձ թվում ա ինքը պահանջված ուսուցչուհի ա, ինձ թվում ա դպրոցն իրան չի թողալու, որ գնող, ինձ տենց ա թվում, վստահ եմ իմ ինտուիցիան ինձ չի դավաճանելու, այդպիսի բան էր, հիմա էլ մենակ ինձ ինչ ա մնամ, մի հատ խոհանոցս կարգի բերել, ընդեղ աման չաման, մի ահագին բանում եմ լվանալ ու լվանամ, մի քիչ երեկոյան մաքրությունով զբաղվեմ, գնամ մի հատ հանգիստ լողանամ, այդ որ Ալեքսը որ գնում ա մամա ես մոտ, առաջինը դրա մասին եմ մտածում, ասում եմ, վայ Տեր Աստված, վերջապես ես կարամ մի կես ժամ հանգիստ ինչ-որ մի բանով զբաղվեմ,
Ու հետո կամ ապսոս, որ վլոգս չստացվեց, այսօր սաղոր է, ես դրա վրա տանջվեցի, ներվայնացա, այսօր ներվայն օր էր իմ համար շատ, բայց թե փարքաստու վերջում այն, որ սառը մտքով սկսեցի դատել, նստել էի կոֆե խմելու, կանչել էին աղջիկներից մեկը, ըտեղ վայ, մեկ էլ ասի ինձ կներեք մի րոպե, ու վարկյանական զանգ ընկերուհուն, ու ասեցի, որ սիրելի սենց խնդիր ունեմ, ինչ կարելի է անել, ինքն էլ ասեց թուղթը կա, վսյո դուր իրանց, թող ձեր վրից հանեն, հիմի երկու շաբթի օրը տենանք ինչ ա գալու գլուխներուս. Այդպիսի բան է ժողովուրդս, հետն էլ որ նայեք, չէ, երեխեք, մի ինչքան, մի 50-60 հազարի կարգի մենակ շտրաֆ, այդ որ ասենք մի տարի չենք մուծել, երկու տարի չենք մուծել, այդ ձեր խիղճը կտրիկոն է մի ձև կամ նամակ ուղարկեք, չէ որ կա, չէ, տեղ գործող հեռախոսահամարանշված, կամ զանգեք, կամ չգիտեմ էլեկտրոնային փոստ կա, չկա, երևի չկա, էլեկտրոնային սուտ կասեմ, չէ, էլի, պաստորեն մեր պետությանը ձեռք ա տալիս, որ մեր նման միամիտ մարդիկ շատ լինեն, սենց անկապ տոկոսները վրները շարվի ու դուր թե կտաս, բայց ես եմ, որ իմ ամեն անգամ 10 դրամի ղադրը գիտեմ, ասած մեր լորացիներին այդ հաստատա, ու ես դրանից չեմ էլ ամաչում, ես գիտակցելով եմ այդքանն ասում, որ հանրային օրեն եմ ասում, ինչի պետք է այն գումարը, որ ես պատրաստվում եմ անիմաստ տեղը մուծեմ պետությանը, կվատնեմ, ոչ թե կվատնեմ, կծախսեմ իմ երեխի վրա մի անգամ ավել, բժշկի կտանեմ, մի անգամ ավել, ինչ-որ մի հատ, ես կգնամ բժշկի վերջ, այնքան բաներ ունեմ անելու, որ զուտ գումարն է պատրվակ հանդիսանում, որ ոչինչ չեմ, չես կարողանում ամես։ Այնպես որ սիրելիներս, այ առաջ եկա երեկվա վլոգի երրորդ մասն էլ ներբեռնեց, մնում է հիմի հասկանամ, հիմի որը ներբեռնեմ, վայ, որ կարողանանք գլուխանենք, տենանք ինչ ա կատարվում, ու տեսեք թե բլոգերի աշխատանքը ինչքան դժվար ա, այն որ ասում ա տանջվես, չարչարվես, ժամանակիցդ այսքան տանես, նկարես, ու այդ նկարածդ մի ամբողջ օր, ես չկարողացա պաստորեն, որ վերջի վերջո ներբեռնեմ, ամենա վիրավորականը, մենակ դա էր իմ համար, մենակ դա, այն որ չստացվեց ոչ մի ձևի, հիմի սա հասկանանք, սա ինչ ասեմ, ու ես քանով սահմանափակ եմ, սիրելիներս, ինձ մի հատներով, որ հասկանամ, հա, այս էլ ջնջենք, ու կարողանամ, տենանք ինչա լինում, մի խոսքով սիրելիներս, երևի թե ես քանով սահմանափակ եմ, ձեզ ասեմ բարի գիշեր, ինչ ասեմ, լավ եղեք, առողջ եղեք, իսկ մենք բնականաբար կհանդիպենք վաղ լավավոտյան, հույս ունենամ արդեն ընդհանուր վլոգ կնկարեմ, այսքան սենց սրտահան չեմ լինի, թե որովհետև
ahır nervaynanalu էր էլի նկարես նկարես բարի բարի ու դեր նկարես ahır ինչքան կարելի է մի խոսքով կհանդիպենք երևի թե վաղն առավոտյան բարի գիշեր